Գյումրի քաղաքում ճանաչված է Միլիտոս Մելքոնյանը։ Վաստակաշատ մասնագետը բռնցքամարտի ոլորտում է շուրջ կես դար։ Ժամանակին 54, ապա 57 կիլոգրամ քաշային կարգերում այս մարզիչը նվաճել է Հայաստանի չեմպիոնի, ապա Խորհրդային Միության Կենտրոնական խորհրդի և զինված ուժերի հաղթողի տիտղոսները։ Միլիտոս Մելքոնյանը Հայաստան մարզական միության բռնցքամարտի օլիմպիական հերթափոխի մասնագիտացված մարզադպրոցի մարզիչ է և 70-ը բոլորած այս մասնագետը լսելով, որ Ուկրաինայում երկաթյա մուրճով մի մարզիչ 300 անգամ անընդմեջ հարվածում է ռետինե անվադողին ու ցանկանում է մտնել Գինեսի դյուցազնագրքում, տարեց մասնագետն անմիջապես որոշել է պայքարի մեջ մտնել երիտասարդ ուկրաինացու հետ։ Մեր վաստակաշատ Մելքոնյան Միլիտոսը մեր Գյումրի բռնցքամարտի լավ մարզիչներից է եղել։ Հիմա ուզում է մտնել Գինեսի գրքի մեջ։ Ուկրաինայում կա, ինչ որ իմացել ենք, մի մարզիկ կա, որը ուզում է որ Գինեսի գրքի մեջ մտնել։ Մեր Մելքոնյանը ուզում է իրան գերազանցել։ Հուսով ենք, որ ինքը կգերազանցի այդ մարզիկին ու լավ կլինի։ Միլիտոս Մելքոնյանը 6 կիլոգրամ 900 գրամ քաշ ունեցող երկաթյա մուրճով ռետինե անվադողով արդեն 200-ից ավելի անընդմեջ հարվածներ է իրականացնում։ Հաշվի առնելով նրա տարիքը, սա իսկապես լուրջ արդյունք է։ Սակայն անվանի մարզիչը որոշել է ամեն գնով ձեռնոց նետել երիտասարդ ուկրաինացուն և խլել նրանից ռեկորդը։ Դա կհաջողվի թե ոչ, ցույց կտա ժամանակը։ Մի բան է պարզ, որ 7 տասնամյակը բոլորած բռնցքամարտի մարզիչը հիանալի օրինակ է բոլոր այն տարեց համաքաղաքացիների համար, ովքեր իրենց դուրս են համարում հասարակական գործընթացներից ու մտածում են միայն կյանքի մայրամուտի, թոռների, բայց ոչ իրենց մասին։ Սկսեցի արդեն զբաղվել իմ վրա, որպեսզի ես կարողանամ նույնը կատարել ավելի և շատ, մինչև տարվա վերջ խոսք եմ տալիս, որպեսզի կատարեմ 300 անգամ հարված։ Եվ հույս ունեմ, որ 300 անգամ ավելի մեծ հարվածներ կանեմ, որպեսզի գրվեմ Գինեսի գրքի մեջ։ Յուրաքանչյուր փորձից հետո 70-ամյա մարզիչը սառը ջրի տակ լողանում է և նախապատրաստվում իր իսկ ցուցանիշի գերազանցմանն արդեն հաջորդ օրը։ Ներկա պահին հարվածների թիվը կազմում է 211։ Միլիտոս Մելքոնյանը խոստանում է մինչև տարեվերջ հասնել ուկրաինացու 300-ի սահմանագծին։ Սամվել Աղանյան, Արթուր Մարկարյան, Ազդարար։